Նորաստեղծ խորհուրդը ղեկավարում է վարչապետ Տիգրան Սարգսյանը, իսկ նրա կազմում ընդգրկված են էկոնոմիկայի նախարարն ու առաջին տեղակալը, միջազգային եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ըստ վարչապետի փոքր եւ միջին բիզնեսի զարգացման նպատակը միջին խավի ձևավորումն է, որը կունենա էական դերակատարություն քաղաքական, տնտեսական բարեփոխումների համար։ Այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն են ստանձնում իրենց տնտեսական ապագայի համար, ինքնուրույնաբար կայացնում են տնտեսական որոշումներ, կհանդիսանան բարեփոխումների շարժիչ ուժը։ Խորհուրդ ստեղծելը բավարար է արդյոք ոլորտի զարգացման համար, մեկնաբանում է փոքր ու միջին բիզնեսի զարգացման ազգային կենտրոնի Շիրակի մասնաճյուղի պատասխանատուն։ Խորհուրդը հենց ինքը երևի նախատեսված է դաշտը կարգավորելու համար, ՓՄԶ ոլորտի խնդիրները վերածելու եւ այդ ոլորտի հետ կապված խնդիրներին տալ լուծումներ։ Այն կառույցների միջոցով, որոնք նախատեսված են աջակցելու փոքր եւ միջին ձեռնարկատիրությանը։ Բիզնեսի զարգացման համար նախ պետք է օրենսդրական դաշտը բարեփոխվի, սակայն այն միտքը, թե Գյումրիում փոքր ու միջին բիզնեսի զարգացման հեռանկարներ չկան, Արտուր Զաքարյանի գնահատմամբ իրականությանը չեն համապատասխանում, սակայն ակնհայտ է, որ շատ տնտեսավարողներ դադարեցրել են իրենց բիզնես գործունեությունը, ինչն է խանգարում փոքրերի եւ միջինների աճին, սրա տրամաբանական բացատրությունն էլ կա, խոշոր գործարանները սեղմում են ավելի փոքրերին, արդյունքում վերջիններս կամ սնանկանում են կամ լավագույն դեպքում գործունեություն ծավալում են այլ երկրներում։ Կան խնդիրներ, կան լրջագույն խնդիրներ, կապված վարչարարության հետ, կապված այլ հարցերի հետ, վարկային տոկոսադրույքների հետ, ֆինանսների հասանելիության հետ կապված, գրավի հետ կապված, որ շատ տեղերում բանկերը չեն վերցնում եւ այլ հարցեր։ Միգուցե ինչ-որ բաների մեջ տարբերություն կա, բնական է։ Եթե մարդիկ խոսում են, միգուցե ինչ-որ բան կա, բայց չեմ կարծում, ես այդպես մասշտաբների չգիտեմ մարդ, որը այսօր գնացել է Վրաստան։ Տնտեսությունը կարող է զարգանալ միայն կոռուպցիայի հաղթահարման դեպքում, կարծիք է հայտնում իրավապաշտպան Սեյրան Մարտիրոսյանը։ Անհրաժեշտ է, որ իշխանությունը դրսևորի կոռուպցիայի դեմ պայքարի քաղաքական կամք, իսկ առանց փոքր ու միջին գործարարության զարգացման չի կարող լինել միջին խավ, եւ քաղաքացիական հասարակություն գտնում է Արտուր Զաքարյանը։ Կարճ ասած, զրուցակիցներից գնահատմամբ անհրաժեշտ է պայքարել արմատացած մոնոպոլիայի դեմ, ստեղծել հավասար պայմաններ բոլորի համար։ Ճգնաժամը գնալով ավելի խորանում է, յուրաքանչյուր մարդ իր մաշկի վրա դա զգում է, շատ զգայունները հարցը լուծում են արտագաղթի միջոցով եւ այն, որ իշխանությունները ուժ չեն գտնում խոստովանելու, որ տնտեսական իրավիճակը շատ վատ է, հայտարարված բարձր ցուցանիշները իրականում փուչիկ են։ Առանց փոքր եւ միջին բիզնեսի ուղղակի շատ դժվար կլինի տնտեսություն զարգացնել։ Շարժիչ ուժը տնտեսության ես համարում եմ փոքր եւ միջին ձեռնարկատիրությունը։ Եթե կանգ է առնում ամբողջ տնտեսությունը։ Մասնագետների գնահատմամբ Շիրակի մարզը բիզնես ծավալելու առումով ռիսկային գոտի է համարվում։ Ըստ Սեյրան Մարտիրոսյանի գործարար աշխարհը բաժանված է երկու խմբի։ Առաջին խմբում նրանք են, ովքեր վայելում են իշխանությունների աջակցությունը, անվերապահորեն կատարում են վերևների թելադրանքը, իսկ երկրորդում գործարարներ են, ովքեր սեփական ուժերով են փորձում բիզնես կազմակերպել։ Նրանք, ովքեր օգտվում են այդ հովանավորչությունից, ովքեր մենաշնորհային դիրք ունեն, ովքեր օլիգարխիկ են, նրանք ազատորեն անում են այն, ինչը լավ է իրենց համար, իրենց բիզնեսի համար, ոչ միշտ է լավ Հայաստանի համար, Հայաստանի տնտեսության համար իր ամբողջության մեջ, բայց դա նրանց առանձնապես չի հետաքրքրում։ Իրավիճակն այսպիսին կմնա այնքան ժամանակ, քանի դեռ իշխանություններն այն փոխելու ուղղությամբ իրական քայլեր չեն ձեռնարկել։ Նշենք, որ ՓՄԶ խորհրդի նպատակն է ժամանակին հայտնաբերել ոլորտում առկա խնդիրներն ու գտնել լուծումներ, իսկ ազգային վիճակագրական ծառայության տվյալներով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ տնտեսական ակտիվության աճը դանդաղել է ավելի քան 4 անգամ։ Փայլակ Ֆարադյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս։